Ցուստ ան ամեն ինչ։ Քաղաքացիներին բռնի ուժով բերման են ենթարկում, նրանք ճանապարհ են փակել։ Չգիտեմ, բայց հիմա տեղյակ կլինեմ, կհասկանամ ինչ իրավիճակ է, լավ։ Ի վերջո նրանք մոտ 1 ժամ է արդեն սպասում էին, որևէ մեկը իջներ, որևէտեւ ուզում էին անց հետ խոսել, ձեզ հետ խոսել։ Կասեք, ինչն է պատճառը։ Իջել են, որ խոսեմ, ես մոտ նիստեր մինչև ժամը 1-ը ընդմիջում եղավ եւ մենք պատրաստվում ենք իջնել խոսել։ Ես ինքս կապի մեջ եմ եղել բնակիչների հետ, տեղյակ եմ պահել, որ ժամը 1-ին լինելու եմ այստեղ։ Վերջո այս հարցը ինչպես է լուծվելու։ Մեր մասնակիցներից մի քանիսին բռնությամբ, շատ կոպի ձևով, ահավոր ձևով բռնության ենթարկելով տարան։ Եթե դու առաջին ես հաստատում եմ բոլոր սահմանափակումները, բայց եթե դուք այս պահին չբոյկոտեք նիստը, ավականու անդամներով չպահանջեք, որ կասեցվի այդ շինթույլտվությունը եւ վերացվի այդ բռնությունը, ո՞նց կարելի ասենց։ Ես պահանջում եմ, որ դուք բոյկոտեք այդ նիստը։ Հասցրել տապալեն։ Շատ ա ծառերը, ջարդում են, հոշոտում են, ավերում են տանկերի նման, ոչ թե կտրում են, այլ ջարդ ու փշուր են անում։ Գերհզոր ճապոնական տեխնիկաները չեն բավարարում 4-րդ օրը ծառերի վեր չտան։ Ոչ մի տեսուչունից մաչի կանգնացնում։ Ընդեղա, ես տենում եմ, ոնց են ծառերը ընդեղ ջարդում։ Իմ աչքի դեմը 60 տարեկան ծառեր։ Դուք պատկերացնու՞մ եք։ Այդ ծառերը մեզ թթվածին են տալիս։ Սա վանդալիզմ է։ Սա սարսափելի երևույթ է տեղ ունենում։ Քաղաքապետարանի տեսանկյունից ուզում եք ասեմ, ինչա մեզ անհրաժեշտ, ինչ պետք է լինի, որպեսզի կասեցվի այդ շինարարությունը։ Եթե քնիչի կողմից միջնորդություն լինի շինարարությունը կասեցնելու, քաղաքապետարանը ոչ մի արգելք չունի այդ կասեցումը անելու։ Դա միջնորդություն չի ներկայացել, իմ ավականուն իստ ինչի իման վրա է կայանում։ Քնիչը միջնորդություն չի ներկայացրել։ Բա ինչա ներկայացրել։ Ես չգիտեմ ինչա ներկայացրել։ Բայց ծառերը ջարդվում են, ո՞վ պետքա պահի։ Այդ տապա, այդ ծառը իրանք չենք տպել, ոչ քաղաքապետարանն է տնկել, ոչ էլ քաղաքապետարանը։ Ալի Խանյանը մեր ծնողների, մեր մեծերի հետ այդ ծառերը տնկել են, մենք է պահպանում ենք։ Մութուցուր տարիներին չենք թողել կտրվի։ Ինչու եք հիմա այդ ջարդը չեք կանգնեցնում 300, ոչ թե դատախազությունը կկասեցնի։ Չէ՞ որ դա process է։ Այդ process-ում հիմա ծառեր են ջարդվում, ծառեր են տապալվում։ Մեր խնդրանքը դա է։ Աշխարհը չի փախնի, 4 օրից հետո եկեք քանդենք սարկեն իրեշը։ Մենք համոզված ենք, որ իրավական տեսանկյունից մենք միանշանակ հաղթելու ենք։ Արդարությունը բոլոր մարդկանց աչքերի առաջ նայելով չի կարելի այս ձևի սևացնել, ստել, մարդկանց հիասթափեցնել, երեխաներին ջարդել։ Երեխաների իրավունքը, մանկահասակները հիմա այնտեղ կոտորված վիճակում են։ Նրանք ինչ ապագա են կերտելու այստեղ։ Լսեցի եւ լսում եմ, ուղղակի ինչքանով եմ ես հասցեատերը այս ամբողջ տեքստի։ Ես հոգեկանում եմ համնիստի անդամ եմ։ Հասարակական ներկայացուցիչը մենք չենք, դատախազությունը մենք չենք։ Դատախազությունը նախարարական պետ, ժողովուրդ անդամ եք։ Դե ի՞նչ է կարծում, քաղաքապետարանի հիմնական ֆունկցիաներից մեկը այն չի, որ քաղաքացիների Երևան քաղաքի քաղաքացիների բարեկեցությունը ապահովի։ Թե դուք պարզապես թթկներ եք, էլի ես պարզում եմ, թե դուք պարզապես սերա որոշումը վերցում եք, նրան տալիս եք, նրա որոշումը վերցրեք, նրան տալիս եք։ Ինչ շատ լավ տեղյակ եմ բնակիչների կող։ Որևիցե մեկ կա մարդ, որ ա տեղյակ, որտեղ մենք փակասում ա։ Եվ գիտեմ ինչ, ինչու՞ մենք։ Դե պետք է ասես, մի ծառ է փրկենք։ Գիտեմ էլի ազորությունների շրջանակը օրենքով։ Երիտասարդ, մեկ ծառ է որ փրկենք, ձև գտեք։ Փրկենք, հետո այս process-ները, դատախազությունը, ձեր ընդմիջումները չխանգարենք, դուք ընդմիջում արեք, ամեն ինչ, բայց կասեցրեք ժամանակավոր, որտեղ մեկ ծառը փրկելն է, դա ես հիմա կետը չեմ կարող արտաբերել, բայց օրենքում գրված է, որ քաղաքապետարանի ֆունկցիաներից մեկը, գործողություններից մեկը պետք է լինի քաղաքացիների գերակա շահի մասին։ Ինչո՞ւ քննության ավարտ։ Քննությունա, չէ՞ գնա։ Դատարանում եք ավել։ Բաց ադ բացիների, եթե Շրթանյան, ցեք լավ, հարգել ծրագրողներ։ Չէ, դե եթե մեքենաներ են գնում գալի, ձեր անվտանգության համար են բացում։ Չէ, դե շրթանյան։ Չէ, դա ծրագրողներ, ոչ մեկ իրավունք։ Դե մեքենայի տակ չեն գնում, դրամար են բացում։ Լավ։ Հա։ Մոսկվաս, մոսկվա գործնաս քիչ է։ Այո, այստեղ կսպասա։ Չէ, չէ, այստեղ կարելի է։
Հիմա ջարդումա ծառերը, որի գործը քրեական դատախազությունումա, ինչու բերման չեն տանում այդ մարդուն և մարդիկ էլ հանգստանան մինչև ձեր ինստանցիաները կանցնի և դուք կբարեհաճեք այդ հարցի ճիշտությունը տալ։ Ինչու մի անհատի բերման չեն տանում, բայց ժողովրդին լսում ու տանում են։ Ինչն է պատճառը։ Ընդամենը մեկ անհատի պետքա բերման տարվի եւ հանգստանա եւ մինչեւ իրավական դաշտում բացահայտ արվի իտես մարդկանց այդ բոլոր հանցագործ հետքերը բացվի, ինչքան էլ քանդեն, ինչքան էլ քողարկեն, ինչքան էլ փորեն, չեն թաքցնել, ժողովուրդը կանգնած է այնտեղ։ Դրանք իրանք անձնական, ամեն մարդ անձնական հոգս է տարել է ծառերի համար, այդ բնության համար։ Լավին համաձայն եմ ինչի ասում, բայց արդյոք դա մենք պետք է ասում։ Իրովին ձեր համաձայնությունը տալու համաձայն, բանավոր։ Մեր համաձայնությունը տապարվել ծառերը։ Բանում համաձայն չամա տապարվել։ Ունգեր ճան, ձեր համայնքի հողնա կլինի, մի բան էլ դուք անեք, ինչ կլինի մենք անենք ամենք։ Ինչը դուք չի տալիս, որ դուք ոպես քաղաքական։ Ոչ քաշտվողն ենք, ոչ էլ հրամանտում ենք, ոչ էլ։ Մենք դուք մեղավոր ենք։ Մենք ինչո՞ւ ենք։ Մենք ինչա՞ն ձեզօգնելու դառնանք մեղավոր։ Եվ հասել աստեղ։ Դուք ոչ մի ազդեցություն չունեք։ Մենք ավականին ինչ գործառույթունի, որ հիմա այդ քրականին։ Դեպա դուք եք ինչ քեզ ասեք, դուք եք քուլ տալի։ Հիմա գործը հարգելիքի մեջ է։ Գործի ապացույցները բուլդոզերով տարորում են կոնկրետ։ Հանգանալը որնա, որ ասեցնում, ինչ ուզում են իրենք անում են։ Դուք պետք միջի վերջից քաշել։ Դուք պետք միջի վերջից։ Կասեցնողը մենք չէ։ Դիմեք կոնկրետ այն մարմին, որը որ պետք ասեց։ Դիմվել է արդեն։ Որնա։ Քնիշնակ ասեցնում։ Դատարան էլ են դիմել։ Ու դատարան ինչ եզրակացություն է տվել։